Հարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Թուրքիան և Ադրբեջանի իրավունք չունին ՄԱԳ-ի անդամը լալու, Արևմտյան Հայաստանի նախագահը։ Ապրիլի 24-ին գայացած է հիշատակում Փարիզի, Մարսելի, Լիոնի, Բրոնի, Մանդելյոլանաբուլի մեջ։ Թուրքական բանակի Իրաքի հյուսիսին վերջին գործողություններու ժամանակ կորցնցուցած է տասնյակ զինվորներ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակության հիշատակման արարողություն ձիձեռնակապերթի մեջ։ Հայերու նկատմամբ ցեղասպանությունը կշարունակվի մինչև հիմա, այս մասին ձիձեռնակապերթի հուշահամալիրի մեջ Armenia Today-ի հետ զրույցի ժամանակ ասավ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը։ Ըստ Աբրահամյանի, «Գամ աշխարհը այս ամենը պետք է հաշվի առնե, գամ մենք դիմադրություն ցույց տանք»։ Աբրահամյանի խոսքով, Թուրքիան և Ադրբեջանը հանցագործ պետություններ են, իրավունք ունին ՄԱԳ-ի անդամը լալու, մանրամասները դեսանույթով։ Հայ ժողովրդի թեմ իրականացված ցեղասպանության զոհերու հիշատակի արարողությունը տեղի ունեցավ 2021 թվականի ապրիլի 24-ին Փարիզի մեջ Կոմիդասի արձանի մոտ։ Սանիտարական սահմանապահումներուն համապատասխան Արևմտյան Հայաստանի որոշ քաղաքացիներու ներկայությամբ Վահան Վալիդ Գազազյանը Փարիզի մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության հյուպատոսը ձագեբսակ տեղադրեց և մեկ վայրկյան լրությամբ հարկեց զոհերու հիշատակը։ Մարսելի մեջ Արևմտյան Հայաստանի նվիրված մոր և 4 որդիներու արձանի մոտ։ Սանիտարական սահմանապահումներուն համապատասխան Արևմտյան Հայաստանի որոշ քաղաքացիներու ներկայությամբ Գարավարության անդամ Վիոլետա Ակայանը և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ներքին գործերու նախարար Մարդիրոս Շահբազյանը ձագեբսակ տեղադրեցին և մեկ վայրկյան լրությամբ հարկեցին զոհերու հիշատակը։ Ելույթ ունեցան նաև Արևմտյան Հայաստանի հայ երիտասարդությունը։ Լիոնի մեջ սանիտարական սահմանապահումներուն համապատասխան Արևմտյան Հայաստանի որոշ քաղաքացիներու մասնակցությամբ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը ձագեբսակ տեղադրեց և մեկ վայրկյան լրությամբ հարկեց զոհերու հիշատակը։ Մեծ բադի վեր Սենջակ դե Լիոնի հայ արաքելական եկեղեցվո հայր Իսահակ Հեքիմյանի ներկայությունը, ով արարողություն ուղեկցեց աղոթքով և հայրմերով։ Մանդելյոլանաբուլի մեջ Խաչկարի մոտ առողջական սահմանապահումներուն համապատասխան Արևմտյան Հայաստանի քաղաքացիներու և թրոշակագիրներու ներկայությամբ Մանդելյոլանաբուլի քաղաքապետ Սեբաստիան Լերուան, հայկական շրջանի նախագահ Քերոլայն Օհաննեսյանը, թրոշակագիրներու նախագահ Ժան-Ժակ Կին, հայկական ցակում ունեցող վետերաններու թիմադրության մարտիկներու նախագահ Ժան Ղազարոսյանը, հայ վետերաններու նախագահ Վրեժ Աբրահամյանը և Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի ներկայացուցիչ Բարուր Շահումյանը մի քանի ձագեբսակներ տեղադրեցին և մեկ վայրկյան լրությամբ հարկեցին զոհերու հիշատակը Վերջ Մելիքսատյանի դուդուգի երաժշտության ներքո։ Նախագահ Ժան Ղազարոսյանի կողմէ Արևմտյան Հայաստանի սուր շքանշանը շնորհվեցավ Մանդելյոլանաբուլի քաղաքապետ Սեբաստիան Լերուային։ Բրոնի մեջ Կոմունայի քերեսմանադանը առողջապահական սահմանապահումներուն համապատասխան Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը ձագեբսակ տեղադրեց և մեկ վայրկյան լրությամբ հարկեց զոհերու հիշատակը։ Բրոնի քաղաքապետարանի կողմէ կազմակերպված ցեղասպանության զոհերու հիշատակի այս արարողությունը առաջինն է, և Արևմտյան Հայաստանի պաշտոնական անձեր կցանկանային զգալի հարգանքի դուրս մատուցել այս կամքին և այս նախաձեռնությանը Բրոնի քաղաքապետ Ժերեմի Բրոյդի հովանավորությամբ։ Հիշեցնենք, որ 1917 թվականի դեկտեմբերի 29-ին Սովետական Ռուսաստանի ժողովում խորը հրճագեց Տաճկա Հայաստանի հայերու ինքնորոշման իրավունքը մինչև իրենց անկախությունը։ Իսկ 1920 թվականի հունվարի 19-ին Արևմտյան Հայաստանը պետությունը դեֆակտո անկախ ճանաչվեցավ Փարիզի համաժողովին և դե յուրե 1920 թվականի մայիսի 11-ին Սան Ռեմոյի համաժողովին Թաշնագիցներու Քերակույն խորհրդի կողմէ, որու սահմանը Թուրքիայի հետ ենթակա էր իրավարար վճիրի Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնի կողմէ նոյեմբերի 22-ին, բայց ՄԱԳ-ի իշխանություններու կողմէ չճանաչված, քանի որ գրաված եղած է Թուրքիո կողմէ։ Հիշենք, որ 1894-1923 թվականներուն Արևմտյան Հայաստանի քրավյալ տարածքներուն մեջ ձեղափնիկ հայ բնակչությունը ցեղասպանության ենթարկվեր է, որը իրականացվեր է Թուրքիայի հաջորդական 3 կառավարություններու կողմէ։ Քյուրդստանի փամբորական գուսակցության թեմ վերջերս հյուսիսային Իրաքի մեջ իրականացված հարձակման արդյունքի նշմանվել է 38 թուրք զինվոր։ Այս մասին գսվի ԿԲԳ-ի ռազմական թևի հայտարարության մեջ, որը հրապարակվել է ապրիլի 26-ին, քյուրդական ֆիրատ լրատվական գործակալության կողմէ գահաղորդէ EA Daily-ին։ Ապրիլի 24-ին թուրքական բանակը նոր ցամաքային կրող սկսավ Իրաքյան Քուրդստանի մեջ ԿԲԳ-ի դեմ։ Ապրիլի 26-ին տարածված հայտարարության համաձայն քյուրդ պարտիզանները գադաղի դիմադրություն ցույց տված են։ Ֆիրատի փոխանցմամբ թուրք զինվորականները ուղղաթիրներեն իջած են մի քանի փարցունքներ, փորձելով մտնել բարդիզանական թունելի համագարկ, օգտագործելով անհայտ քիմիական նյութեր։ Քյուրդական փանվորական գուսակցության մարդիկները կգործեն փոքր ջոկատներու մեջ և մի քանի գործողություն իրականացուցած են կրավող ուժերու թեմ, այդ թիվին թիպուկահարներու և դիվերսիոն մարդավարության գիրարմամբ։
2021 թվականի ապրիլի 23-ին Թուրքիայի Գոմե Մեդին Ավաշին եւ Զապշրջաններուն մեջ մեդիա պաշտպանության կոդին մեջ սկսած օկուպացիոն գործողությունը կշարունակվի։ Մեր բարձրագույն ստորաբաժանումները ծավալուն գործողություններ իրականացուցած են ներխուժման թեմ եւ ձաներ հարվածներ հասցուցած օկուպանտներուն գսպի քյուրդական աշխատավորական գուսակցության ռազմական ղեկավարության անունով տարածված հայտարարության մեջ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը նախագահ Արմեն Աբրահամյանի գլխավորությամբ ապրիլի 28-ին ժամը 11-ին գայցել է Ձիձեռնագաբերդ հայերու թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հուշահամալիրի մոտ հարքանքի և հիշատակի դուրք մատուցելու անմեղ զոհերուն։ Հուշահամալիրի մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության գոմե գթրվի ձագեբսակ, այնուհետև բացման խոսքեն ետ հիշատակման խոսքով հանդես կուկա նախագահ Արմեն Աբրահամյանը։ Ասել այ երկու նախկին մարդիկներուն գանցնվին Արևմտյան Հայաստանի սուր շքանշանները։ Ցանկացողները կարող են մասնակցել արարողությանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Զարթոնք անսամբլ Խորոդի գստեղձակորձությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։